Հովհաննես Թումանյան, ծիտը, պատմես լիլի, մի օր, տատայի մոտ, ինչը գնաց տատիկի մոտ, գնան տատայի մոտ, ինչ էր եղել ծիտիկին, պուշ, որտեղ էր պուշ մտել, տատիկին ինչ ասեց, ասեց հանի ոտքիս փուշը, ծիտիկը խնդրեց տատիկին, տատիկն ինչ արեց, թույն բայի, տատիկը հանեց փուշը, գցեց որտեղ, թույն, գցեց թոնիրը, որ ինչ աներ, լիլի, տատիկը թոնրում ինչ պիտի թխեր, լիլի, վայի, թոնիրը վարեց, որ ինչ թխեր, հաչ, ծիտիկն ինչ արեց, լիլի, թերատ, թրավ գնաց, կուջու ջաներ, գլուխը պահեր,